Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ալո։ Էլեն։ Բարև, Էլեն։ Հա, Սեթ ջան։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու։ Բան ա եղել։ Էլեն, քեզ ուզում էի մի բան ասել։ Կարծում եմ, որ դու պիտի իմանաս դրա մասին, ուղղակի ես շատ անհանգիստ եմ։ Վայ, ես էլ անհանգստացա։ Այսօր դեկանը քո տվյալները խնդրեց կրկնօրինակել ու տալ իրեն։ Հմ։ Բայց ինչի համար։ Ճիշտն ասած չգիտեմ, հարցրեցի, չպատասխանեց, գիտես շատ հարցեր տալ չեմ կարող, բայց դա ինձ մտահոգեց։ Դե հա, ասել կարողա իրանը պետք եղել կամ ինչ-որ բանը պետք եղել նայել, չգիտեմ։ Չեմ կարծում, եթե իրան պետք լիներ, ինքը ընդամենը կվերցներ, կնայեր, ինչի էր պետք կրկնօրինակելը։ Այդ էլ ես ճիշտ ասում։ Լավ, բա մի րոպե, ես ոնց հասկանամ ինչի համար ա դա արել կամ ինչ անեմ։ Էլեն, ես կարծում եմ, որ դու հանգիստ կարող ես գալ եւ մտնել իր մոտ ու հարցեր տալ։ Հարցնես, ինչն ա պատճառը։ Ես էլ դա տենց կհասկանա, որ դու ես ասել։ Թող հասկանա, ես էլ կասեմ, որ չեմ իմացել, որ դա գաղտնիքա։ Հա, բայց դա քո համար խնդիր ա, չէ՞։ Ինչ պիտի անի, Էլեն, պիտի ինձ գործից ազատի, թող ազատի, հիմա կարևորը այստեղ դու ես, աստված չանի, լուրջ խնդիրների առաջ կանգնես, ինձ աշխատանքը չի մտահոգում։ Սե դա ոնց ա ստացվել, որ դու այսքան լավն ես։ Լավ, մի չափազանցրու։ Դե լավ, համալսարանում կտեսնվենք, հա, վաղը, ես մի հատ տեսնեմ ինչ եմ անում։ Սե դա, անչափ շնորհակալ եմ։ Շատ լավ, ես քեզ կսպասեմ։ Դե լավ։ Էլեն, Սեդան էր, ինչ էր ասում։ Լուսի ասում է, դեկանը իմ փաստաթղթերը վերցրել է, տվյալները, որ համալսարանում կան։ Բայց ինչի համար։ Բարև, Լևոն։ Բարև։ Չի պատկերացնում քեզ էստեղ տեսնել։ Գործեր ունեի Մաքսի հետ։ Պարզամ, ամենց նորմալ ա։ Հա։ Իսկ չգիտես Մաքսը երբ ա գալու։ Չգիտեմ, հանդիպման էր Մարիամի հետ գնացին։ Ապտո սպասի ես գնամ։ Չէ, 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 սպասի, սպասի, եթե գործեր ունես,
Մնա, սպասի, ես հետո Մաքսին կտեսնեմ։ Արցրոք, ես ինչն է հետաքրքրում։ Պաստորեն, դու էլ ես ընդգրկված մեր ֆիրմայի գործերում։ Հա, որոշեցի միանամ Մաքսին ու միասին ես գործը առաջ տանենք։ Ճիշտ այնպես, ինչպես ժամանակին ես ու հայրդ։ Ես ու Մաքսը քո հորս սխալները չենք կրկնի։ Բոլորն էլ կարող են սխալվել։ Բայց կարելի է սխալներից խուսափել։ Այդ անհնար չի, չէ՞։ Ես ուրախ կլինեմ, որ ձեզ մոտ կաջովի չսխալվել երբեք։ Հա ու սխալվելուց այդ ամեն ինչը մեկի վրա չգցել, սաղ իրա գլխին չբարդել ու ջրից չոր դուրս գալ։ Հիմա Մաքսին, Լևոն, ավատարի մարդիկ են պետք։ Ես գործ հենց դա է պահանջում և ես ուրախ եմ, որ դու ճիշտ որոշում ես կայացրել։ Ես ուրախ եմ, որ դու Մաքսի կողքին ես։ Մաքսն էլ իմ կողքին է։ Ես չեմ էլ կասկացում, տղա ջան, դու ճիշտ ես։ Ուսում եմ, որ դուք ավելի ճիշտ կապրեք, քան ես ու Վահանն եմ կապրել։ Լավ, ես գնամ, Մաքսին կասես, որ ես եկել էի։ Կարող եմ քեզ մի բան առնեմ։ Խնդրեմ։ Եթե իմանաս, որ ինչ-որ մեկը քո օգնության կարիքն ունի, որ կարաս իրան այդ վիճակից հանես, ի՞նչ կանես։ Չեմ հասկանում, ինչ ես հարցնում, Լևոն։ Ուղղակի պատասխանի հարցիս։ Լևոն, կփորձեի օգնել։ Հա հիմա ինչի՞ ես ձեռքերը ծալած նստել, ինչի ոչ մի բան չես ձեռնարկում։ Լևոն, ես քեզ չեմ հասկանում։ Չես հասկանում, թե ձեռք չի տալիս հասկանաս։ Լևոն, ինչի մասին է խոսքը, պարզ չես կարող խոսել։ Ինչի չէ, ում։ Էլենի մասին է խոսքը։ Պաստորեն, Էլենը քեզ այնքան վստահում, որ ամեն ինչ պատմել է։ Դե այդ կարևոր չի։ Դու գիտես չէ, Էլեն ինչ պատմության մեջ է։ Հայերք։ Բայց ինչի չես օգնում։ Գիտես Էլենը ոնց է սպասում, որ դու այդ հարցը լուծես։ Հավատում եմ, որ դու կարաս այդ հիմար խաղին վերջ դնես։ Էլենը ինքը փչացրեց ամեն ինչ։ Ինքը կանգնեց Վարդանի կողքին, մեր կողքին կանգնելու փոխարեն։ Դու քո ասածին հավատում ես։ Որ բարձրաձայն այդ միտքը ասում ես, հավատում ես։ Փաստեր կան։ Ի՞նչ փաստեր։ Ի՞նչ փաստերի մասին է խոսքը։ Տղա ջան, լսի, Էլենը իր երջանկությունը, իր կյանքը, իր անձնականն է զոհում անուն Մաքսի։ Այդքան զողություններից հետո պետք է գնար Վարդանի կողքը կանգներ, հա։ Լսի, Էլենը գիտակցված մահվան կգնա անուն Մաքսի։ Դու դեռ այդքանում չես համոզվել։ Ես վստահ չեմ, որ Էլենը երկակի խաղ չի խաղում։ Ու եթե ես կասկածում եմ, ես չեմ կարող ինձ ստիպել։ Ու եթե ես ցանկություն ունենայի ընդհանրապես Էլենին հանել այդ ընտանիքից, դրա համար ժամանակ է հարկավոր, տղա ջան։ Ինչքան ժամանակ։ Մինչև Էլենն ու Արսենը կամուսնանան, հետ ես ուզում։ Հետ ես ուզում, որ Էլենն ու Արսենը ամուսնանան, որ տենց Մաքսը ավելի ազատ լինի, կարինա Վարդանի աղջիկը այդ շարունակի իր հարաբերությունները, դե քեզ ձեռա տալիս չէ, որ Վարդանի աղջիկը սիրահարված է Մաքսին, որ պոկ չի գալիս Մաքսից։ Դու կյանքում չես փոխվի։ Ես հետ հաստատ գիտեմ, ինչ ուզում ես ասա, ում ոնց ուզում ես համոզի, բայց ես հաստատ գիտեմ, որ դու չես փոխվել, իսկ ես սաղ մտքերը հասկանում եմ։ Ես վատ միտք չունեմ։ Գիտեմ, առաջ էլ էի նույնն ասում, հիմա էլ
բայց քո համար միշտ Մաքսի երջանկությունը երկրորդական է եղել։ Քո համար միշտ քո շահն է առաջին հերթին։ Իսկ դու չես մտածում, որ Էլենի համար էլ Մաքսի համար էլ լավ կլինի։ Լսի, եթե Էլենը չուզեր, ոչ ոք Էլենին չէր կարող ստիպել Արսենի հետ մնալ։ Ոչ ոք։ Լավ, լսի, ես անիմաստ եմ համարում սա քո հետ քննարկել։ Բայց մի բան իմացի, եթե ես ամեն ինչը սենց չարունակվի, առանց ինչ-որ մեկի կարծիքը հաշվի առնելու, արդեն ես կխառնում եմ ես պատմությանը։ Դու ոչ մի բան չպետք է անես։ Քո միջամտությունը սխալ կլինի, Լևոն։ Ոչինչ, կարևորը մարդիկ ճակատագրական սխալներ չեն անի։ Այս հարցը ուրիշ ձև պիտի լուծվի։ Ու դու ոչինչ չես կարող անել։ Ինչքան մեծ լինի քո ցանկությունը, տղա ջան։ Չէ, դու ես լավ չես ճանաչում։ Ես իմ ես սաղ ասածների համար պատասխանատվություն եմ կրում։ Ավելովա դու սկզբից մտածես, քո արածքայլերը դիմացինին օգուտ է, թե վնաս։ Ես ուղղակի մտածում եմ, որ Էլենը չպետք է ստիպված ու պարտադրված ինչ-որ քայլերի գնա ու իր կյանքը կորցանի։ Եթե դու ես հարցը չես լուծելու կամ ուղղակի ցանկություն չունես լուծելու, ուրեմն ես կանեմ այդ, որովհետև չեմ ուզում, որ լիքը մարդ ես պատմության մեջ տուժի։ Եթե հանկարծ պարզվի, որ Էլենը Կարապետի աղջիկն է, նշանակում է ես Կարոյի աղջիկը նկատմամբ եմ վատ բաներ արել։ Պարոն Բեկոյան, դուք հանդիպում ունեք նշանակած։ Ասա թող գան։ Եղավ, եկեք։ Բարևցիս։ Ուստի։ Մաքս, տեսար չէ՞ ոնց հավանեցին մեր ծրագիրը։ Հա, ես զգում եմ, որ ապառիկով մեր հետ կաշխատեն հաստատ։ Պապ։ Բարև ձեզ։ Հա, Պաստորյան, գործը եռում է։ Դե, մենք շատ լավ գործընկերներ ենք։ Մարը ոնց էին ասում։ Գտել։ Չէ, կպցրել։ Ուրախ եմ ձեզ համար։ Բա ես լիովը ուրա, պապ։ Գնաց, չուզեց ինձ հետ սպասել։ Բան ա եղել։ Ինձ կներեք, ես երևի գնամ։ Մաքս վաղը համալսարանում կխոսենք։ Լավ, մոր ջան։ Հաջողություն։ Ստես։ Լյովի հետ ես միջել, հա։ Ասում եմ այսօր երեկոյան ինչ ես անում, չգնանք մտեղ նստենք, խոսենք, հա։ Լավ, պապ, բայց մի ժամվա գործում եմ ստեղ, վերջացնեմ, նոր գնանք, հա։ Լավ։ Thank you.
Վայ պապ, ես էլ ուզում եք ես զանգի։ Ինչին ինչ ա եղել։ Դե շատ ուշացար, համել թե էի դրել, ուզում էի հարցնենք ես էլ դնեմ, թե չէ։ Չեմ ուզում։ Պամենակ ես եկել։ Ոնց տեսնում ես։ Արսենին հանդիպեցիք, խոսեցիք, նորմալ ա ամեն ինչ։ Նորմալ կլիներ, եթե ինչ չկապեիր։ Պապ, ես չէի կարա այս ամենի չէ այսպես թողնել։ Ինձ համար անընդունելի ա, որ հայրու որդի չեն շփվում, որ եղբայրս տանը չի մնում։ Իսկ ինձ համար անընդունելի ա, երբ իմ աղջիկը ինձ խաբում ա։ Պապ, դա բարի նպատակներով եմ արել։ Եթե նույնիսկ բարի նպատակով ես արել, ուսստի միջոցով, դա չի արդարացնում քո ոչ մի քայլը։ Ես ընդամենը հնարավորություն ստեղծեցի, որ դուք հանդիպեք, խոսեք ու հասկանաք իրար։ Խոսեցինք, բայց չհասկացանք։ Ախր ինչի, պապ, էդ ինչ պատճառա, որ դուք ցենց եք ձեզ պահում։ Դուք միշտ իրար հասկացել եք, միշտ հաշտ եք եղել։ Կյանքում ամեն ինչ պատահում ա, ես էլ կանցնի։ Չես ասում, հա ինչն ա պատճառը։ Նանի, դա իմ ու Արսենի պրոբլեմն ա։ Ես չեմ ուզում դու խառնվես այս թեմային, պարզա։ Ախր երկուսը դեռ նույն բանն եք ասում։ Չեք հասկանում, որ ես անհանգստանում եմ։ Տեղս չեմ գտնում։ Կարիք չկա անհանգստանալու։ Բոլորի ընտանիքներում էլ այսպիսի բաներ լինում են։ Ամեն ինչ կանցնի ու ամեն ինչ նորմալ կլինի։ Ես բարձրանում իմ սենյակ, օգնացեմ։ Մրքողիներ արտադրված միայն մրքերից։ Բարի երեկո։ Չէիր ասել, որ ուշ ես գալու։ Զանգեցի, որ զգուշացնեմ, ուղղակի հեռախոսը տանջատված էր։ Ուրեր։ Դասընկերուհուս պետք ա տեսնեի, մի քանի օրով Երևան ա եկել։ Պարզա։ Ընտրել ես, կուզես ինչ-որ բան բերեմ ուտենք։ Չէ, գուշտ է, ոչ ինչ չեմ ուզում։ Ավետ, ինչի ես նեղված։ Ինչի նեղվելու առիթ չկա։ Արդեն ասացի, որ զանգեցի, հեռախոսը տանջատված էր։ Այս դրա մասին չեմ խոսում։ Բա ուրիշ էլ ինչ խնդիր կա։ Չես կարծում, եթե մեր տանը խնդիր կա, մենք երկուսով պետք ա խոսանք ու հասկանանք իրար, ոչ թե ուրիշ ինչ-որ մեկը։ Կասես ինչ ա եղել։ Ինչի ասել անտեղյակեն ամեն ինչից, ինչ կատարվում ա մեր կյանքում։ Ոչ մի հատուկ նպատակ չեմ ունեցել, ուղղակի կիսվել եմ Սեդայի հետ։ Դու իր այդ ուղղակի կիսվել ես, իսկ ինքը եկել էր ու քեզ ինձանից էր պաշտպանում, ստացվում ա դեզ։ Ավետ, ինչի ես քեզ սենց պահում։ Սենց ո՞նց, Աննա։ Էգոիստի պես։ Դու չես կարողանում հասկանալ, որ ես էլ ինչ-որ մեկի հետ շփվելու, իմ խնդիրներով կիսվելու կարիք ունեմ։ Դա քեզ ընդհանրապես չի հուզում։ Անուշիկից անցանք հիմա էլ Սեդա, հետո էլ ինչ սահմանափակումներ են լինելու։ Ես ուզում եմ ուղղակի դու հասկանաս, եթե մեր տանը կա խնդիր, դա ես ու դու պետք ա իրարդ խոսանք ու հասկանանք, ուրիշ ոչ ոք։ Ավետ, դու գիտես, որ Սեդան էն եզակի մարդկանցից ա, ում խորհուրդներն ինձ համար շատ կարևոր են, բայց թե քեզ ինչի դուր չի գալիս իր անհանգստությունը, այդ արդեն մենակ դու կիմանաս։ Պաստորը, ես չէի սխալվում, որ դու դեռ երեխա ես։ Ոնց որ ես իմ որոշումների մեջ ուղղակի սխալվել եմ։
որոշումը իմ ու քո հարաբերություններին է վերաբերում։ Գիտես, երբեք ուշ չի սխալ ուղղելու համար, մի մտածի։ Շատ ավելի լավ այդ սխալը ընդհանրապես չգործել, քան հետո փոշմանել։ Ես խմելու։ Չայ։ Շատ թունդ։ Շատ չայ։ Հանույսա։ Գինի ունեմ անցիներս։ Ին։ Ինես։ Ես տանը չի։ Աստվածի մենակ նորից փապ գնացած չլինի։ Ալո։ Ինչ լավ ատանն ես։ Ես էլ շատ ուրախ եմ, որ դու շուտ տուն եկար։ Փաստորեն, որ գալիս տեսնում ես տանը, չեմ սենց անհանգստանում, ես միշտ։ Համարյա։ Ես ինչ անշանակում։ Այն, որ դու այլևս ստիպված չես լինի հանդուրժել ինձ ու իմ չմտածված արարքները։ Հա, նորից ամեն ինչ վարդացնում ես։ Ինձ թվում է, այս գիշեր երկուսս էլ լիքը ժամանակ ենք ունեցել մտածելու։ Ես այստեղ մենակ, դու չգիտեմ որտեղ։ Հա, երեք նյարդերս տեղի տվեցին, որոշեցի, որ պետք է մի պահ մենակ մնանք, հասկանանք, թե ինչ ամես հետ կատարվում։ Կարիք չկա արդարանալու։ Կարիք չկա սենց բան անելու։ Ավետ, ես ամեն ինչը ի սկզբանե սխալ էր։ Ուղղակի ես այնքան ուժեղ չէի, որ կարողանայի դեմ գնալ զգացմունքներիս ու իրականությանը բաց աչքերով նայի։ Աննա, մեր կյանքը մենք ենք կառուցում ու սխալն ու ճիշտն էլ մենք ենք որոշում, եղավ։ Կան բաներ, որ մեզնից կախված չեն։ Օրինակ այն, որ ես այդքան խելացի չեմ, որ տարբեր հարցերի շուրջ քո հետ քննարկումներ անեմ։ Այնքան հասուն չեմ, որ մեր հարաբերությունների շուրջ լուրջ դատողություններ անեմ ու այդ ամեն ինչը ես պատերից դուրս չտանեմ։ Աննա, լսի։ Չէ, Ավետ, ես քեզ չեմ մեղադրում։ Իրոք հասկանում եմ քեզ։ Դրա համար հիմա գնում եմ։ Ու քեզ ազատում եմ իմ ներկայությունից։ Դու ամեն ինչ չափազանցնում ես, ոչ մի սարսափելի բան չի եղել, բայց դու հիմա նորից քեզ երեխուպես ես զգում։ Հա, ճիշտ ես, ոչ մի սարսափելի բան չի եղել։ Ուղղակի ես քեզ նվիրեցի այն, ինչ ունեի։
իմ երիտասարդությունը, իմ ազնվությունը։ Ու վերջնականապես կորցրեցի երջանիկ լինելու իմ հնարավորությունը։ Երջանկությունն էլ ա մեր ձեռքում, մենք ենք որոշում երջանիկ կլինենք, թե չէ, դու իմ սխալ բան ես անում։ Չէ, Ավետ, ես իմ սխալն արդեն արել եմ։ Ու ցավոք այդ ճակատագրական եղավ ինձ համար։ Աննա, եթե դու ամեն մի վեճից հետո իրերդ հավաքես ու գնաս, դու պատկերացնում ես ինչ կլինի։ Բարի նստենք նորմալ, հանգիստ խոսանք իրար հետ։ Ոչ մի բան չեմ ուզում լսեմ, Ավետ, ես իմ որոշումն արդեն կայացրել եմ։ Ճիշտ ասած, շատ քիչ ժամանակ ունեմ, բայց քեզ համար միշտ էլ կգտնեմ ժամանակ։ Ես ձեզ երկար չեմ զբաղեցնում։ Ասա, Էլեն ջան, ինչ-որ խնդիր կա։ Հա, խնդիր կա։ Ես միշտ պատրաստ եմ ցանկացած հարցով քեզ օգնել։ Հա, մի հարցի պատասխանեք էլի ընդհանրապես։ Ինչ հարց։ Ինչ եք իմ փաստաթղթերի համար սեռնական բազայից վերցրել ու ասել, որ պատճեն են։ Ընդհանրապես դա, ես էլ մտածեցի ինչ-որ լուրջ բան ա եղել։ Հա, ընդհանրապես դա, բավականին լուրջ հարց ա, ես իրավունք ունեմ, չէ՞ իմանալու։ Դա իմ աշխատանքի մի մասն ա կազմում, ես պարտավոր եմ տեղյակ լինել իմ ուսանողներից։ Տեղեկանալ կարող եք, բայց դա կարելի անել առանց փաստաթղթերը վերցնելու ու պատճենելու, չէ՞։ Ինչ ա կատարվում, ասեք ինձ։ Ոչ մի բան էլ չի կատարվում, այն ինչ պետք էր ես քեզ ասեցի։ Պարոն Հայրապետյան, բայց չգիտես ինչի ինձ թվում ա, որ դուք արդարանում եք ու փորձում եք ինչ-որ բան թաքցնել։ Քո տվյալներից բացի ես ուրիշ ուսանողների տվյալներն էլ եմ ուսումնասիրել։ Եվ հետո չեմ պատրաստվում դա քննարկել քեզ հետ։ Եվ մի բան կասեմ, դա իմ իրավունքն է, ծանոթ լինել ուսանողների անձնական գործին։ Բայց ես էլ իմ իրավունքները շատ լավ գիտեմ, ես ընդհանրապես ուզում եմ, որ իմ մեջքի ետևում ինչ-որ թաքուն գործեր չկատարվեն, այդքան բան։ Ինչ ա կատարում։ Ոչ մի արտարոցման, ընդամենը զրուցում եմ ուսանողուս հետ։ Եթե ոչ մի բախի ա Էլենա այս վիճակում։ Մի կա, ամեն ինչ նորմալ է։ Ինչ որ շատ եք պահանջներ ներկայացնում արդեն ու արտոնյալ եք ձեզ զգում, մի մոռացեք որտեղ եք գտնվում ու որն է ձեր առաքելությունը։ Ավելի շատ կարևոր գործեր կան, գնացեք ձեր գործերով զբաղվեք։ Հիմա ինչ էր ուզում։ Ես անգամ ես էի ուզում։ Հա, ինչ ա եղել, ինչ ա կատարվում։ Դե բա ես էլ եմ ուզում այդ իմանամ, ինչ ա կատարվում։ Ու։ Ու։ Քերի համալսարանից փաստաթղթերը վերցրել ա ու ասել ա, որ պատճեն է։ Հա, հետո ինչ։ Վայ, Միկա, չես հասկանում։ Եթե այդ ինֆորմացիան մենակ իրան պետք լիներ, ինքը առանց պատճենելու կնայեր ու կգնար, չէ՞։ Այսինքն ուզում ես ասես, ինքը քո անձնական գործը համալսարանից դուրս է անել, հա՞։ Պրենց ա ստացվում։ Ճիշտ ա, ինքը հերքում ա, ոչ մի բան չասեց այդ մասին, բայց դե փաստը փաստ է։ Լավ, ես ամեն ինչ կպարզեմ կիմանամ։ Հա, բայց կարող ա պետք չի, դու իզուր խնդիրների մեջ կընկնես էլի։ Էլեն, առանց խնդիր հետաքրքիր չի, դու հանգիստ եղի, ես կպարզեմ կիմանամ ինչ ա եղել, դու հիմա գնա։ Գնա։ Դու է։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչ-որ տեղ եք գնում։
Նստի, տեսնեմ ինչ ա եղել։ Ամեն ինչ վերջացավ, Սեթ։ Ինչը վերջացավ։ Մի հատ սկզբից պատմի հասկանամ։ Պատմելու բան էլ չկա առանձնապես։ Ես ուղակի հեռացել եմ Ավետից։ Ինչ ա եղել։ Ինչի եք վիճել։ Գուցե շտապ որոշում ես կայացրել։ Չէ։ Երկար եմ մտածել։ Աննա, ինչ էլ լինի, իմացի ես քո կողքին եմ։ Բայց գուցե արագ որոշում ես կայացրել։ Գուցե պատճառ չկա ու ամեն ինչ սրտիդ մոտ ես ընդունել։ Չէ, Սեդա։ Ես Ավետի կողքին ինձ ճնշված եմ զգում։ Այդ հարաբերությունները ոչ ինձ ա երջանկացնում, ոչ իրան։ Անիմաստ ա շարունակել։ Հուսով եմ կարիք չկա հիշեցնելու, որ ես քեզ ի սկզբանե ասում եմ, որ այս հարաբերությունները լուրջ չեն։ Ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ, Սեդ։ Ուղղակի չէի կարող դեմ գնալ զգացմունքներիս։ Լավ, լավ։ Հանգստացի, որ կարողանաս դասերիդ նստել։ Իսկ ինչ ես անելու, որտեղ պիտի ապրես։ Դե երևի կդիմեմ Անուշիկի օգնությանը։ Չեմ կարծում խնդիր կլինի։ Չէ, իհարկե։ Անուշիկը լավ աղջիկը, հաստատ քեզ կօգնի, չի մերժի։ Բայց… Ինչ բայց, Սեդ, մի քանի օր կմնամ իր տանը, մինչև հասկանամ ինչ եմ անում։ Ես դա նկատի չունեի, Աննա։ Բա ուրիշ ինչ։ Դու ոչ թե Անուշիկի տանը կմնաս, այլ իմ տանը կմնաս։ Ոյ չէ, Սեդա։ Չէ, չէ, հաստատ չէ, ես ինձ անհարմար կզգամ, չէ։ Հանգստացի, մոռացել ես, որ ես հսկայական տան մեջ մենակ եմ ապրում։ Այ ապրես։ Իրար հասկացանք։ Կապրես իմ տան ինչքան որ պետքա, մինչև որ քեզ համար աշխատանք կգտնենք, լավ, ու նաև հետո տուն կվարձենք։ Սեդ, այնքան շնորհակալ եմ, որ կաս իմ կյանքում։ Չմտածես, ամեն ինչ լավ ա լինելու քո կյանքում, դու լավագույնին ես արժանի։ Դե լավ, ես գնամ Շուշանը, հեսա զանգը կտա։ Դե գնա, որ դասերդ ավարտես, արի ինձ մոտ, ես էլ գործերս կավարտեմ ու միասին տուն կգնանք, լավ։ Դե գնա։ Ապրես։ Գնա։ Ես այդպես էլ գիտեի։ Գիտեի, որ ես ամեն ինչը լավ ավարտ չի ունենալու։ Ինչ բան արեցիր։ Նեղվեցիր։ Ուղղակի ուզում եմ իմաստը հասկանամ։ Ամեն ինչ շատ պարզ էր։ Կարամ ես էլ իմանամ։ Ես ուղղակի ուզում էի, որ մի կան իմանար, որ ես եմ քո հետ ու քեզանից հեռու մնար։
Գրիգ, մենք բան էինք, չէ՞ պայմանավորվել։ Ինչ բա, Հովանոսիկ։ Որ մեկս մյուսին հնարավորություն ենք տալու իրար ավելի լավ ճանաչենք, չէ՞։ Ու այդ ինչ կապ ուներ։ Այն, որ մեր հարաբերությունների վերջը դեռ պարզ չի, մենք հստակ չենք որոշել ոչ մի բան։ Էդ ա միակ պատճառը։ Ուրիշ ինչ է պետք ա լինի։ Իսկ ինձ թվում ա, որ դու ուղղակի չես ուզում, որ մի կան իմանա մեր մասին։ Ես տենց բան չասեցի, Գրիգ։ Պարտադիր չի ասես, ես էդ զգում եմ։ Ու ինչի՞ց ես վախենում, հենց մի կային տնոս միանքանց խառնվում ես իրար, ես տարօրինակ ես պահում, նեղվում ես, լարվում… Ես ոչ մի բանից էլ չեմ վախենում, ուղղակի չեմ ուզում, որ դու ժամանակից առաջ ընկնես այդքան բան։ Եթե դեր պատճառը, ուրեմն կներես, ես չէի ուզում քեզ նեղացնեի։ Ամեն ինչ նորմալ ա, հիմա երեխեքին ձեն սպասում, գնամ, հետո կհանդիպենք, կխոսանք։ Սառը պատկերացնում ես քո բարտակղտերը անհիմն վերցնել ինչ-որ մեկին տան։ Էլեն, հավայց ինչ կա դրա մեջ, կամ այդ ինչ տվյալներ են։ Անուն, ազգանուն, հայրանը, ու հա, ինչ բաժին է սովորել, կամ էլ ատեստատիտ մեջ ինչ գնահատականներ են։ Ու մեկ էլ ես դարմանում եմ, դու ոնց ես ամեն ինչին այսքան թեթև նայում, Սառ։ Էլեն, բայց իրոք բա ինչ ասեմ, այդտեղ ինչ-որ լուրջ ինֆորմացիա չկա, որ դու տենց վախենում ես, այդտեղ վտանգավոր ոչ մի բան չկա։ Հա, բայց Լևոնը իմ հետ համաձայն է, որ տարօրինակ է այս ամենը։ Հա, դե ես չէի զարմանա, որ Լևոնը դից կմտածի։ Մի րոպե, ի՞նչ ա կատարվում, ինձ էլ ասեք։ Ոչ մեկի տել, ոչ մի բան սրանից հետո չեմ պատմելու։ Էլեն, դե լավ, ինձ գժի տեղ են դրել։ Դե մի նեղացի, լավ։ Էլ են լուրջ եմ ասում, այդտեղ ոչ մի վտանգավոր ինֆորմացիա չկա, որ տենց վախենում ես։ Հա, օքեյ, լավ, քո ասացնա։ Իրոք լուրջ եմ ասում, այդտեղ ոչ մի վտանգավոր ինֆորմացիա չկա։ Ինչ ես վախեցել, հոդու անգլիացի շպիոն չես, որ վախենում ես քեզ դնալ։ Կտենաք, որ ես ճիշտ եմ, հետո ես ձեզ կասեմ։ Էլեն, ահա լավ, այդ ամեն ինչը հեչ։ Լսեք, բան եմ ասում։ Էլեն, այսօր արդեն կարաս գնաս։ Ո՞ր գնամ։ Մի տարօրինակ էլ հայտնվեց։ Մարիամիկ, լավ ես։ Ինչ ես խոսում ես, աղջկան ո՞ր ես ուղարկում։ Իր համար հանգիստ նստած ա, անհարմար ա, չէ։ Է, լուրջ եմ ասում։ Էլեն, գործի համար։ Այդ օֆիսը արդեն կա ու այսօր կարանք միասին գնանք, որ մենակ չլինես։ Լուրջ արդեն կա, բա ինչի՞ էր ինձ տվում, որ երկար կտևի։ Չէ, դասերից հետո կգնանք։ Երեխեք, ես էլ կգամ ձեր հետ։ Դու ինչ ես գալիս։ Հա, թող գա, ինչ ա եղել, որ միասին կգնանք։ Հայրի, խոստանում եմ, չեմ խանգարի։ Անուշիկ, այս ինչ ես անում էստեղ։ Ուտում եմ, աննա չի երևում։ Ինչի, բուֆետը փակել է։ Հիմա միակ ուսադրող բանը բուֆետն է։ Բայց ես չգիտեի, որ դու սենց ռոմանտիկ աղջիկ ես։ Արս, ես եկել ես։ Չէ, պստո, հետ չեմ եկել, էլի գնում եմ։ Ոնց գնում ես։ Դա եկել է իրեր վերցնել։ Տեսնես այդ մարդը ինչի չի կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ ես ու Մաքսը երբևէ կարողա միասին լինենք։ Որովհետև Մաքսը իր համար շատ լավ նախագիծ է, որը պետքա ճիշտ ժամանակին ճիշտ մարդկանց վրա ծախի։ Լուրջ բան եմ քեզ ասում, իրան հիմա ձեռա տալիս, որ Մաքսը անի հետ։ Տենց կարողանում ա բեկլարենի լեզուն կարճացնել։